Ողջույն Factor TV հյուրը ռազմարդյունաբերության փորձագետ Գոր Ամատունին է բարձես, պարոն Ամատունի, 44 օրյա պատերազմը ըստ նախկին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի հայկական կողմը անցկացրել են տոտալ բլոկադայի պայմաններում, ինչից կարելի է ենթադրել, որ համարյա զենք չի մտել Հայաստանի Հանրապետություն, այսինքն եթե փորձենք այս procesit das khagel da ene vor unenal sepakan razmartsunaberutyun qarogutyunner sepakan resursner voronk blokada yentharpvelu paragayum kes anzen chen thogni zer kartzikov konkret khaler arvel en ais 3 tarineri entatskum ev kan artyunkner gekasem urem chka yerkir ankam miatsial nangnere vor gegemon en es ashkari ha ankam irank շատ քիչ զենք են ստեղծում մենակ իրանք։ Դա իսկ ցանկացած զենքը տարբեր երկրներից իշխոր բոլոր կախված են իրարից։ Հա, իշխոր մանրաբերում եւ այլ եւ այլ։ Դրա համար որ ես հա ասում եմ, միշտ ընդգծում եմ դիվանագիտություն։ Դա պիտի լինի, որ մենք տարբեր երկրների հետ աշխատենք, իշխոր մասեր ընդեղից ստանանք, իշխոր մասեր ընդեղից, իշխոր ապարատներ ստանոկներ այն մի երկրից եւ այլ, ասենք որ բայրակտարաֆոբիան, ես այս ստուդիայում եմ իմ դելոց ասել, հա, որ այդ բայրակտարաֆոբիան կար, այդ բայրակտարը ստեղծվել է Կանադա, Միացյալ Նահանգներ, Չինաստան, Թուրքիա եւ այլ, բայրակտարի վրա աշխատել է 12 երկիր։ Դա իսկ մենք պետք է այդ բանը անենք, ոչ մի երկիր չի կարա ինքը իրանով լուրջ զենք ստեղծի, իսկ դա մենք, քանի որ ամեն ինչը կապել ենք ռուսների հետ, մենք ամեն ինչը տվեցինք ռուսներին, չէ՞, գնացքը, գծերը, էլեկտրակայանը, ատոմակայանը, ամեն ինչը տվեցինք ռուսներին, այնքան որ դուք մեզ կպաշտպանեք, մենք ամեն ինչը տալիս ենք, մենք դառնանք լրիվ իրանց դուկը։ Այսինքն անվտանգությունը outsourc արեցինք, պատվիրակեցինք, բայց հարցակվող եղավ հենց Ռուսաստանը մեր վրա։ Գիտեք, եթե թույլ կտաք ձեր ֆիրմ ասեմ, ես մի հատ ստուդիա կար, որ խոսում էին, զգուշացրեցին, որ Ռուսաստանի կրիտիկա չանեք, չի կարելի։ Չէ, մեզ մոտ ուզում եք կրիտիկա արեք։ Ես արեցի ու այդ սախ ասացներս կտրել են այնտեղ։ Ես ուզում եմ ասեմ, պարզապես բան է, ես ոչ թե Ռուսաստանի կրիտիկա եմ անում, ես ասում եմ, մենք ամեն ինչը տվեցինք իրանց, որ իրանք մեզ պաշտպանեն, իրանք մեզ չպաշտպանեցին, հետո ավելի դժվար դարավ պայմանագիրը ռուսների հետ, ու տես դարերով է գալիս։ Ամեն անգամ իրանք մի հատ պայմանագիր են դնում դեմներս, որ էսի մեզ տվեք, արդեն լավ կլինի, հետո էս էլ տվեք եւ այլն։ Բայց պարոն Ամատունի, օրինակ մինչեւ 2020 թվականի պատերազմը 2010-20 թվականներին, հա, ըստ Ստոկհոլմում գործող խաղաղության խնդիրների ուսումնասիրության ինստիտուտի, հայկական բանակի զինանոցի 90%-ը հենց ռուսական պատերազմը, ռուսական զորքն է, զենքն է եղել։ Ինչը ցույց տալիս ռուս-ուկրաինական պատերազմը ռուսական զենքի արդյունավետության, իրացվածության, արդյոք այն հաղթող զենք է, եւ Ռուսաստանը այսօր ունի խնդիրներ, հա, սեփական ռազմական։ Ես հենց դրա մասին եմ խոսում, ախր որ մենք մոտ այդ սենց ռուսամոլությունը մտելը, ուզում եմ ընդգծեմ, որ ես ռուս ազգի դեմ բան չունեմ, ես խոսում եմ Կրեմլի մասին, իրանց պոլիտիկայի մասին դարերով, ռուս ազգը ամենաշատն է դժվում իրանցից, ու մենք էլ ենք դժվում բոլորն էլ, եւ այլն։ Հիմա նայեք, իրանց զենքը, որ իրանք այդքան գովում էին, իրանք այդքան բան էին անում, տեսակ ինչ է իրանց զենքը։ Ախր իմ ինտերվյուները նայեք 18 թվի, ես հա ասում էի, եղբայր ջան, մի երկիրը, որ հարթուկ չի կարում սարքի, սառնարան չի կարում սարքի, մեքենա չի կարում սարքի, հասարակ մեքենա, Լադա Կալինա դուք կքշեք, ես չեմ քշի։ Մեզ մոտ եղել է այդ կարծրատիպը, որ հարթուկ եւ մեքենա չեն արտադրում, այդ փողերը դնում են զենքի վրա։ Զենքի վրա։ Լավ, եկեք ինձ ասեմ օրինակը բերեմ, AK-47, ինչ է նշանակում։ 47-ը ինչ է նշանակում, թիվն է։ Դա համարյա մի դար։
pus cara mi darva automată, el lini am nelavă, pomoțuri de ancovumenie vele. Aharcica, voci mi, jamana ca chi țierchir, zargața țierchir, vore ca oșnicovo, bană zenca zerca. Bolor versmen, americană, austriacană, ha, ca și atleva austriacană, zenchire, e vele americană, germanacană, e vele rusacană, ci că rusacană, rusnere vor căluhe în govum, vor mer, calașnică, vă, ai sinci, ieri când neri, dași gerbi vrea, e vele, e hpărdea, nisi, ieri când neri tesele, vor hit sunt dolari, unde am să faci hata vorțe, ai ieri când neri mâine. Nu pot chiar să merg, asta înseamnă Israel, America, Anglia, calașnică, vini. Iete am nelavna, asta tânde că sterțe în calașnică, ce? El ce mă sunt tankerii masini, el ce mă sunt minațați oamenii și masini. Nu, Iskanderi masini, Iskanderi sarkele, mi-a dat asta, să ne zicem baner, miciu ca e zenker, dar el liberte Iskanderi. Ies ghite că în ce mi-aș umpa un amatoni, iar cu azar ta să ne vezi, va ca ni aprilie am paterează mițe to, herul stankeri sunt nezme, că vor înjura mâna cu feișca nu sunt nerieter, asociați un mic haros și apan, te sa newter, rapar, că est vori, Rusastan mestă veți Iskander, est aidem na vera cangneț, balansa aderbejanii head, e aderbejanii zenker va jarum. Neran zut, spes azi de sunt gotul pa elu hamar. Vorste merdem. Echic sunt asem. Iskander era maximal în revoluțiune. Mi-a tinc argani șenc. Hrușov chec vor asemenca. Mi-a tinc șenc care a trecasni vor eșenc el râvci corza în velu. Toi zietei eșenc cum aprumen haul hoki, eu tanasene vohcen în alu. Încă mod 30.000 euro gumartvez vor daninere Kirovabati aeroporti daninere banani sa chotki tvel amen inch vor Iskanderov khpen ndeg khpetin shenkin aeroport chi asel khpetin martabnak shenkin vor chi kareli adarbejantsin im tshnamina kopit asatsin prativnik sa demsa khpem bats kin erekhun yes zerchem to ես հայ զինվորին ու մեր հայ զինվորները դեպի բան չեն անում այսինքն ինչ է պրոբլեմը իսկ վերոքպեցին չի ասավ аэроպորտ կնկապավ շենքին ինչու որովհետև տվել էին հինը ի ուправление այդ Իսկանդերով լրիվ մեր ձեռքը չէր կառավարումը ինչու է դա ոնց է տեղի ունենում որ մենք փողը տալիս են գնում ենք բայց ասում են մենք կկառավարենք հա դերություն դուք փողը տվել եք շատ բաների համար ոչ ձենքնակել ոչ փողը Copii de Erevan le zăbăvase. Mai e ca pulumet pe asta. În în hasovul meniu. Asta e ca să ai gurmire ce. Banner, Constituția e urner, ce? Samana Durcean. Samana Durcean urner. Mer, hai că Candroșov și Adgheveții, că Mihalimen, e șatura, e rog că partea nu mi-e zimir, că vor te Mi-am camit, et amenice verceațaf, tasru pe ceanțaf, rusacan banere, distribuțiilele, se internele, ele vani vrea te selecție, ele vi duc încercat arbu. Tu sunt tale, vor mai extra ca Chicago. Chicago vor vedea, mai că mă tem că te aeroporte, distribuțiile și interne. Iran, miști bani, ce șumen mes, ce sunt talibane. Izen că ince Iran tăvelen, tăvelen amena hina, amena vată, iată el gumare în versel, vap, Întârâpis voștii bani ce întâvel, delca. Iscă Azerbaijan tali se în. Umen kima vor xosme, grazmars na beruționiț, men carang șat la vâlne. Ha, ima își vor te gâșma. Arcer cam vorum hle șat hete, în arcer cam vorum încă ne caraj că nașel voște Azerbaijan, cam Turcia na mezanțet. Iți kitem în ce masum, ce cara ima xora na mută bază trimi vâle. Șat tens arcer cam. Baiț. Ադրբեջանը պետք է հասկանանք, որ տարեկան 3.5-ից 4 միլիարդ դոլար է ծախսում տարեկան իր ռազմամարտության վերաբերյալ։ Հայաստան պետական բյուջեի չափ։ Շատ։ Շատ։ Իրան գլուխ են գովում հենց դրանով, որ մենք ավելի մենակ բանակի վրա ծախսում ենք
գումար, որը Հայաստանի բյուջետից շատ է։ Համեր բյուջեն եղել է Սերժ Սարգսյանի վերջին, եղել է 3 միլիարդ 400 միլիոն։ Դրանք ասում են 3.5-ից 4 միլիարդ։ Ավելի շատ։ Տեսեք, վերջերս Նիկոլ Փաշինյանը քննիչ հանձնաժողովում խոսում էր հետևյալից, եղել են զինատեսակներ, որոնց հետ կապված իրավունքը լիարժեք եւ ամբողջությամբ Հայաստանին չի պատկանել։ Խոսքը միայն իսկան դերի մասին է։ Եկեք ես էլ ձեզ հարցնեմ, սույերը որ են, ինչ 460 որ ունենք։ Հիշում եք, որ օրը գիշեր թռնում էին Երևանում, այն COVID-ի ժամանակ, որ քաղաքը լուրեր, այդ 400 Պատերազմի ժամանակ էլ են բավական բարձր ձայներ գալիս Երևանի երկնքից։ Ուր են այդ սույերը։ Պատերազմի ժամանակ այդ սույերը պատերազմում օգտագործվել են։ Հրթիռներ չկար այդ պատճառով։ Չէ, մենակ հրթիռները չէ, ունեմ ուպրավլենիը այդ ինքնաթիռները մենք չունեինք։ Օթաչուներ չունեինք։ Օթաչուն, չէ, օթաչուները մերն են եղել։ Բայց այդ ամեն ինչ այդ կառավարումը եւ այլ եւ այլը։ Նայեք, մենք ստեղծել ենք Ասեմ, պետք է ասեմ, Абիզիոնная система ПВО, противовоздушной обороны, ռուսների։ Հայ-ռուսական համատեղ հակաթային պաշտպանություն։ Մեզ այնքան է դուխեր տալի, չէ՞, որ ռուսների հետ ենք հիմա բան եւ այլ եւ այլ։ Այդ իմ այս միամիտ ազգը, մենք իրար հետ միամիտ չենք։ Հենց իրար քսելուց բանից լավ էլ հասկանում ենք, բայց ուրիշ ազգերի հետ մենք այնպես միամիտ ենք մեզ պահում։ Այդ իմի ամիտ ազգը հավատում էր, որ այդ ռուսները այդ որը ստեղծել ենք, այդ ամեն ինչը հեսա հենց աշխատելու է, լով կարա մեզ կպնի ռուսների հետ, այդպեսի մենք չենք հասկանում, որ ախր ում հետ դու այդ միացնում ես հակոտային պաշտպանություն, հենց ինքն է արձակվելու այդ։ Այս իմի ամիտ ազգը չէր կարող հասկանալ։ Ու ես միջալույց ասեմ, մինչև հիմա այս ամեն ինչը ինչ արեց Կրեմլը մեր գլխին, մինչև հիմա շատ մարդիկ կան, որոնք ասում են, թե ռուսները մեզ կօգնեն, ռուսները ռուսը չենի, մենք կործանվենք, չեն հասկանում, որ ռուսը եղավ, մենք կործանվանք։ Իրանք մինչև հիմա ասում են, որ ռուսը չենի, մենք կործանվենք։ Հազար անգամ օրինակները բերել եմ։ Դո Գետաշենի, դո այն բանի ոսկեվազի բաները։ Երբ որ գերեվարել են այնտեղ ոստիկանները, են սպանվել, հեշտ չեղած կոլցո օպերացիա տեղի ունեցավ։ Ներերություն Գարեգին Նժդեն, որը կրվում էր միացած բանակի հետ, ռուս-թուրքական բանակի դեմ էր կրվում ու Սյունիկը պահեց։ Գարեգին Նժդեն ինչ եղավ, որտեղ մահացավ, մենք բոլորս գիտենք, չէ՞, Ռուսաստանում, Բերթում, չէ՞, մեր կաթողիկոսները, Պարույս Սևակը ո՞նց մահացավ, Պարույս Սևակը սկսեց կրիտիկա անել։ Այն ժամանակ մեր մոտ ԿԳԲ-ի ինպետը Արկադի Մարիոս Յուզբաշյանն էր, հրաման Մոսկվայից ստացել էր, ռուսներից մենք լավ մաստացել ենք։ Ես դա եմ միշտ ընդգծում, ռուս ազգի դեմ մի եղեք, իրանք մեզանից շատ են տուժված, Կրեմլի դեմ եղեք ու հասկացեք Կրեմլը, որ դարերով մեր թշնամինա։ Ես ինչ անում, իրանք են անում, ոչ զենքը մեզ տվեց։ Մենք խոսում ենք դաշնակիցից, այն բան ասեմ, դաշնակիցը Թուրքիան աջ Ադրբեջանում, տեսնում եք ինչ դաշնակիցը, ծպտուն կարաս անես, Թուրքիան կողքնը, մեր դաշնակիցը ինչ անում։ Ասում են Հայաստանի իշխանությունը լավ չի պահում իրեն, չի ասենք մեծ արում Պուտինին, օթանավականում չդիմավորեց, պատերազմից առաջ էր դա տեղի ունենում, եկան իշխանության և հայ-ռուսական հարաբերությունները փչացրին, հիմա էլ ասում են արևմուտքի գործիքն է դարձել այս իշխանությունը։ Լավ, եթե այդ հայ-ռուսական բանը, եթե Նիկոլն է փչացրել, հա, 16 թվին պատերազմ որ եղավ, հա, ԼԼՏՊ-ն և այլ Ադրբեջան, այն ժամանակ ու ձեր մարդներ, բայց ինչի՞ չօգնիք, այն ժամանակ ու ձեր ծառաներ նստած Հայաստանում։ Կան շրջանակներ, որ Սերժ Սարգսյանին էլ են հակառուս համարում, ասեմ ձեզ։ Սերժ Սարգսյանը գիտեք ինչ, եւ ասում են, որ նա էլ էր փչացրել էլի հայ-ռուսական հարաբերությունները Եվրամիության հետ խաղեր տալով կարճ կապած։ Նայեք, ես շատ տարօրինակ բան կասեմ,
ես ատելություն Սերժ Սարգսյանին չունեմ, ես իրան դեմ եմ, ու աստված հերուպա է մեր երկիրը տենց մարդկանցից, բայց Սերժ Սարգսյանը ոն պրոստը պրովինցիալ, ինքը չէր հասել այդ մակարդակի, որ երկիր ղեկավարեր, բայց ինքը ուզում էր ինչ-որ բան լավաներ, ինքը եղբոր ձեռն էր կրակն ընկերել, այն մեկի ձեռը չէր կարում սրան ասել, չէ, չէր կարում նրան ասել, չէ, բայց Սերժ Սարգսյանը 13 թվին իրոք ուզում էր Հայաստանը տանել Եվրոպա, դուք հիշում եք, արդեն ստորագրում ենք Եվրոպայի հետ, Մոսկվան կանչեց թևերը օլորելով, ստիպեց Մոսկվայի ընկերը դառնանք էլի ու մնանք Եվրազեսի մեջ, ՍՆԳ-ի մեջ. Մենք Վրաստանից առաջ էին գնում Եվրոպա։ Այն ժամանակ Հայաստանի իշխանությունները հույս ունեն, որ անվտանգություն կստանա դրադիմաց Հայաստանը, Արցախի հարցում աջակցություն կստանա Ռուսաստանը։ Ես դրա համար եմ ասում, որ Սերժ Սարգսյանը էլ եմ ասում, աստված պահի ինձ իմ երկիրը, որ Սերժ Սարգսյանի նմանները հեռու լինեն, բայց Սերժ Սարգսյանը քոչերան չի, ինքը ուզում էր ինչ-որ բան անել, իրա թող ինքը իրա թիմի ինձների, բայց ես կասեմ պարզ, այդ իրա տգետությունը չեր հերիքում, որ երկիր, այն էլ տենց սլոժնի երկիր, ոնց որ Հայաստանն է, ղեկավարի։ Տեսեք, Հայաստանի պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը, օրենսդրական և բիզնես դաշտը, ձեր կարծիքով, այսօր ինչքանով են համահունչ Հայաստանում սեփական ռազմարդյունաբերություն ստեղծելու գործում, և ինքդե էդ ասացեք, մի բայրակտարը ստեղծել են տասնյակից ավելի պետություններ, դա նշանակում է, դու պետք է ունենաս գործընկերներ, տաշնակիցներ, որոնք ունեն տեխնոլոգիաներ, հա, Հայաստան ունի նման գործընկերներ, որոնք կօգնեն ընդհանրապես տեխնոլոգիաների հարցում։ Մեկ, այստեղ էս հարցը արդեն դարել այնքան բան ստանդարտ, որ բոլորը գիտեն արդեն, քանի մենք ՕԴԿԲ-ում ենք, մեզ չի կարա ՆԱՏՕ-ի երկիրը օգնի, իրավունք չունի, այսինքն պատկերացրեք մեզ իստրիբիցիլ են բերել Հայաստան, հա, ախր կես ժամից ռուսները ամեն ինչ կիմանան իստրիբիցիլների, ես հողել եմ մեր գենշտաբում, ես ամեն ինչ խոսացել եմ, մեր ոֆիցերների 90%-ը ռուսամոլ են, առավոտը զարթնում են այդ մարդիկ, Ռուսաստան դակադ են ուղարկում, հո ես եղել եմ, հո ես գիտեմ, մի անգամ չեմ եղել, 30 անգամ չեմ եղել, հիմա էլ է այդպես, ես հիմա հուսամ, որ տենց չի, սենց ասեմ, տոյս մեզ պատրաստ են օգնեն, իսկ առաջին մեր կողքը կանգնեցավ Ֆրանսիան, դա այն երկիրն է, ես ասել եմ դա ու էլի կրկնեմ, որ մեր ժողովուրդը հասկանա, Ֆրանսիան այն հզոր երկիրն է ռազմական բանով, մենակ ռազմականով չէ, ամեն ինչով էլ ինքը շատ հզոր երկիր է, որ Թուրքիան ուզում էր հարձակվել Կիպրոսի վրա, Ֆրանսիան 5-ը կործանիչ ուղարկեց Կիպրոսը, 5-ը 50-ը չէ, 5-ը ու Թուրքիայի ձենը կտրվավ։ Այո, Ֆրանսիան մեզ դեր ունեցավ այդ ճգնաժամի հանգուցալուց։ Դա այն երկիրն է, այնքան հզոր է, կսացի Ֆրանսիան մտնում է կլուբ ստրան յադերնու առուժը։ Այո, ատոմային զենք ունեցավ, բան ամատորիստ, ֆրանսական, հենց հարցը դրա մասն է, ֆրանսական ռազմարդյունաբերությունը ունի ձեռքբերումներ, որ Հայաստանը կարողանա դրանցից օգտվել։ Քանի մենք հապկում ենք, չէ, հապկի թեման մի կողմ դնենք, հաշվենք հապկում չենք, հա, հաշվենք, որ մենք անկախ ենք լրվել, հա, Ֆրանսիայի հետ ինչ կարող է Հայաստանը ակնկալել ռազմական արդյունաբերության արտադրանքի առումով, ուրեմն սկսած տանկերից վերջեցրած ԱՏՍ-ներից շատ հզոր են Ֆրանսիայինը, որ ասենք մենք հիմա որ ստեղծում ենք ալգորիթմեր են գրում, բան ենք անում, որ մերը ստեղծենք եւ այլն, մենք տեսնում ենք, որ մենք այս ենք մտածում, Ֆրանսիան արդեն այստեղ է, այնքան են առաջ գնացել, տեսնում եմ, զարմանում ես, շատ հզոր են, ու հլը ԱՏՍ-ներն են մեկում, իսկ բանը իստրիբիցիլները Ֆրանսիայի, իսկ հրետանին, ասենք Ցեզար հրետանին, ինչ տեսակի, մենք ոչ թե մենք, ասենց ասեմ, Ռուսաստանը երազում է այդ Ցեզարը ունենա,
Rusastan. De Ucraina nici de mai hima kirarum Franța cam să zic. Du meng bolurist este meng ce șat lev. Vă fata Franța e masim mer pat kirațunere, șat martic cam vor ța rumen, ha? Nu mi-a țan angderi în Franța vor de. E ce sensă să. Merge reții ca și chiar în ce carot de gheață. Franța pat kirațunen ban, ele parfum, mișor gheață. Titiz pe toți. Ce Europa e amână ușe bană că Franța e. Germanian, Kohkan, cam ce care cam am nevoie de hazor banaca. Zenkerov, Zenki Stechcelov, Zenki Matkerov, Evalin Charta Drma, arăște italiană. Este șat talon, dacă banem asta, șat reci chiten de italiană. Mai este francian, șat hazora, bați Stechcelov, iran practicen, iran că Stechcat se numește Arta Drma. Mănc bolorez chiten, francuz, chiten, astrane, legion, ce? Da, în ce zor, ca să mă chiar puțin, te nici acum nu văd ca Wagner. Da, idoc lui Martikin, șat lui Martikin. Vom să zicem în Franța, e vel. Esor Varov, e tel Napoleon, mi și-a pot mi-a zis, am bucșit Europa în graver. Franța, șat lui Jeva. O et ierchire, Esor Varov, mi-a zis, că sunt smecnele, spasma, e menk, e zis, că pe casă, ce în sahm? Menkele rusii, zis, în sahm. Schema că gâna Macrona, inci nahaga că ca Franța mea, ce gâte? Canica Macrona, cani Rusia asta nu-ți bavața Ucraina, Iov. Cani ta mencica, jamana că n-așa ima. Că trebuie Rusia asta nu e, tu mi-a nasă europeni, normal, azat ieri când merim. Vorim azgă ce gâna hop hanci varoniș. De voronej e gravele, Prigojina ima intervătanga vorem. Voronej permivele. Vor imazge iete gnuma, ish vor teva șatelu gna Paris, gna Madrid, gna Bruxelles, ievele. Leri uriș cultura căberi. Ahar menge tina revoluțiunea, henți ma uneng. În enzi jamanak na. Tensi na revoluțiuneng, Levonteri Petrosiani jamanak, mi-am cam evav. Oake Levonteri Petrosiani, mi-kic Cani vor încă sovietacan martir, sovieti martir. Încă elii cer pătiri, asta nu bătii rusăstaniți, vor uriș panel ca. Sovietismul tare ce ține, ce mi-a gănat. Marcanț mă tăce la cărpne. Iis când ca când șucan, orice tese că Azerbaijană gorsac sume naiv pakistani het, mi-e vercin tare nerin ce dira în țara cel. Pakistan vora hind castani tăștămine, nerean câteh խնդիրն են Քաշմիրի, խնդիրն են ընդ որում Հայաստանի արտգործնախարարը հայտարարում էր, որ Հայաստանը այդ հարցում աջակցում է Պակիստանի հետ կոնֆլիկտում, Հնդկաստանին է աջակցում, շատ կոնկրետ Հայաստանը այդտեղ աջակցում է Հնդկաստանին. Գաղտնիք չի Հնդկաստան-Հայաստան ռազմական գործընկերության փուլը, նաև Զենքերի անուններ են հրապարակվել. Ինչ ուղղություն է ձեր կարծիքով? Este tema nekikmi în Franța, etc. Pentru că asta meng Franța e vrațit sau mai e vele. În Kerunem, Barcelona, e mașut Kosian. Ale sunt porțumen alergeați nelele, e spes. Hima e spes. Tehnologia e, da, chiar arumen. Meng, așut Kosian e, încă asma, da, în ordine când e vorba mesan ca asta ne pute ochni. Deci, martic, în când sens, verevice, naium, bani. Vezi, în ciuste veci, în cacan, razma o snoi beruțiune. În ziere, vane, lesbe, vas, ora lurge, sas, e si, ha, în ca asta ne șat hazura, razma o snoi beruțiune. Verevis mi naie giranțe. De meg tigran meci, hai asta nu mai caprum, bat cov, în ce ca asta ne șat. E si, ima șat martic, stișna mic, dar n-am, georgian, tigran meci, artubela. Tigran meci, inci stăcteți, inci partuvei, romiați ne. Da, e la tece. Ha, vor tigran meci, tigran meci, menc, tigran meci, inci gravele, menc, un enc aveli tișta ca urner, vor voște gravele, lav pahela, lav zorațele, merie chiră. Tigran meci, moran. Remen, în castană, menc, un enc arten tasiți aveli bateria. O հնդկական հրետեն նի մարդկոց որը արտիլերիա որը ասենք այն դ 30-ը որ մենք ունենք այն որ նայում էր լացում էր վրեն
Ոչ, ինքը ռուսական չէր, ինքը ԳԴՌ-ին էր։ Հա, նույնիսկ։ Ու հին, հին, ասենք մի Մենք ունենք 10-ից ավել բատարեա, որ հասկանաք բատարեայի մեջ 12 հատ բանա մտնում հրետում։ Նու կան բատարեաներ 6 հատ, կան 12 հատ եւ այլն։ Տեսի մենք հզոր բան Հնդկաստանից ստացել ենք։ Պակիստանի մասին որ ասենք, ուրեմն հնդիկներն ու պակիստանցիները դա նույն ազգն է։ Ուղղակի կրոնը տարբեր է, պակիստանցիները դառան մահմեդական հնդիկները մնացին իրացրել, դա նույն ազգն է, բայց Պակիստանը քանի որ դու դարել ես մամենդական, ոչ մի բան չունեմ մամենդականների դեմ, բայց դեռ այդ կրոնը հետաքցում, զարգացումը հետաքցում, որովհետև շատ բաներ կա, որը արգելվում է, ասենք բանկի տոկոսով գումարը, չկա բիզնեսմեն, որը չաշխատում բանկով, մամենդական երկրներում բանը իրանց օրենքով դա արգելվում է ու լիքը բան տենց կա, որ իրանց խանգարումը իրանք հետ են ընկնում, մենք չենք կարա հակաճարենք, որ պիրսիսկ է կուլտուրան է վիլիկը իրոք տենց, հա, ու ես ընկեր ունեմ Արմեն Անտարեսի, Արմեն Մարտիրոսյան, Արմեն ճանաչում ենք, հա, ինքը հիմա պարսկերեն ասովորում, մենք իրար դաշնակից, իրոք դաշնակից, ոչ թե Ռուսաստանի նման, այլ իրոք դաշնակից ենք եղել, մի բանով ենք ապրել, Պարսկաստանի տակ մենք այդքան եղել ենք, որտեղ ինքը շատ մեծ երկիր է, գենոցիդ իրանք չեն արել երբեք։ Դուք եթե լինեք Պարսկաստանում, որ տեսնեք հայկական եկեղեցիները ինչ վիճակում են, ինչ խնամված են, ոնց են պաշտպանված եւ այլ եւ այլ, հա, այդ պարսիկները, բայց որ ունեն տես կուլտուրա, բայց քանի որ իսլամ են ընդունել, իրանք հիմա հետ են ընկնում այդ իրանց բարձր կուլտուրայից, որովհետև իսլամը շատ բաներ արգելում է, այ Պակիստան, Հնդկաստան, Պակիստանը հետ անգնում իմնի իսլամի պատճառով, որովհետև շատ բաներով չի կարելի, չի կարելի, չի կարելի իրանք հետ անգնել։ Հնդկական ռազմարդյունաբերությունը նաև ինչ որ իմաստով արևմտյան է, այսպես ասենք, իհարկե Հնդկաստանը արևելքում է գտնվում Ասիայում, բայց ես հասկանալի եմ նկատի ունեմ։ Ձեր հարցին պատասխանեմ, Դավլատովը Եվա, որ Զապդ շտո, Յապոնի էտ Զապդ։ Այա, այա, այա։ Ձեր ասեց միտնը, հա։ Մեն էլ Ավստրալիան, էլ։ Հնդկաստանը էտ Զապդ, իրանք Ռուսաստանից շատ ունեին պատվերներ, պատվեր էին տալի Ռուսաստանում, երևի մոտ 70% իրանք Ռուսաստանին հետ են տվել, էտ եղել է մի վերջանկամը 10 տարի առաջ։ Ինչը պատվիրում էին իրանք Ռուսաստանից, չէր աշխատում, չէր թռնում, թռնումեր են գնում էր եւ այլ եւ այլ, իրանք սկսեցին աշխատել արդեն Ամերիկայի հետ, Եվրոպայի հետ եւ այլ, ու բացի դրանից Հնդկաստանը սկսեց իր ռազմավարությունաբերությունը, ես որ միշտ ասում եմ դիվերսիֆիկացիա, то есть մենք պետք է արտադրենք ու մի հատ էլ պետք է առնենք, Հնդկաստանը այդ բանով աշխատում է, համ առնում է, համ իրան արտադրում է, ու իրանց արտադրանքը շատ լավն է, բայց բացի դրանից իրանք մի հատ էլ առնում են։ Հնդկաստանը, մենք փորձում ենք մի աչքով նայել Հնդկաստանին բան անել, բայց հավատացեք, ինքը շատ հզոր երկիր է։ Ամփոփելով արդեն, ինչ պոտենցիալ ունի Հայաստանը գիտական, չգիտեմ, արդյունաբերության, տեխնոլոգիաների, սեփական ռազմարդյունաբերությունը մի օր կայացնելու, իհարկե մենք ինչպես ինքներդ նշեցիք, չենք կարող արտադրել այն զենքը, զենքի ամբողջ տեսականին, որ կարիք ունի բանակը, մշտապես պետությունները կախված են եւ հենց 21-րդ դարի տրամաբանությունը դա է, որ տնտեսության մշակույթով ամեն ինչով իրար այնքան փոխկապակցված են, որ մեկը մեկուսանում է, կարող է հետ ընկնել անգամ դարեր, հա, այս իմաստով հաշվի առնելով նաև գործընկերության հնարավոր շրջանակը, ինչպիսի պոտենցիալ ունի կամ ինչ աշխատանքի տեղ կա։ Մենք դեռ ունենք գիտնականներ ու ունենք արդեն նոր ծնվող գիտնականներ, որոնք շատ հետ եմ խոսում, հանդիպում եմ զրույցում։ Գործի մեջ դուք նրանց ճանաչում եք։ Հա, ես տեսնում եմ ինչ պոտենցիալ մենք ունենք, շատ հզոր պոտենցիալ ունենք, ես ուղղակի պետք է, որ չինովնիկը չվախենա
դուխտ այդ տղերքին, թղթերով, ստորագրելով, ֆինանսավորելով եւ այլն։ Ախր մենք պատկերացնում ենք գիտությունը սենց բան։ Ես նստե բան եմ մտածել, գնացի այդ բանը սարքեցի, բերեցի ցույց տվեցի, լավնա առնում է չէր։ Ախր դա չի։ Նաուկա это та вещь, которая должна финансироваться постоянно։ Մշտական ֆինանսավորում պահանջող ոլորտ է։ Հա, հիմա ես մտածել եմ թեորետիկի սենց։ Պետական կոմիսիան թողա հետս նստի։ Հնարավոր է իրանք ինձ ուղեն ինչ-որ հարցով, ինչ-որ բան անեն, բայց մենք փորձեցինք, սա չեղավ, մենք ուղեցինք եւ բոլոր նորմալ երկրները տենց են աշխատում։ Իսկ մեր մոտ ես մտնում եմ գեներալ Բալայանի մոտ, մեր դակլադով 900 լիստանոց դակլադով, ինքը ասում է, հե, բեսպիլոտնիկ է դերել, գեներալ Բալայանի ասում է, ասում է։ Չէ, ապե, չենք բերել, որ այդ բեսպիլոտնիկը բերեմ, մի քանի միլիոն եվրո փող է պետք։ Ես կներդրեմ այդ գումարը, հարցը։ Պետք կառնենք։ Ես համոզված եմ, եկեք իրար հետ աշխատենք։ Ինչորտեղ ես կֆինանսավորեմ, ինչորտեղ դուք կֆինանսավորեք, իրար հետ աշխատենք, ձեր ձեռքի բռնած, ոնց որ Իսրայելն անում։ Շնորհակալ եմ, պարոն Ամատունի, զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել ենք ռազմարդյունաբերության փորձագետ Գոռ Ամատունի։